Ռուսաստանյան հնագույն M5 ավտոմայրուղու վրա ինչ որտեղ Ռիազանի ու Պենզայի միջև բնակավայր կա, որի նման երկրորդը չկա ողջ երկրում։ Այն կոչում են Խորովածաքաղաք, Շաշլիկոգրադ, Ճամփեզրյա սրճարանների ու խորտկարանների անհավանական խտացման պատճառով, թե դրանք քանիսն են ճշգրիտ չգիտեն անգամ տեղի բնակիչները, բայց Ռուսաստանից դուրս էլ ճանաչված է հյուրընկալ ու 7 ավանը, փոքրիկ բնակավայր Մորդովյան ծայրագավառում։ Մոսկվան ու Չելյաբինսկը միացնող M5 Ural ավտոմայրուղին նման է ռուսաստանյան մնացած բոլոր ճանապարհներին։ Պատուհանից այն կողմ մեր կանտարներ են ամայդաշտեր եւ բնակավայրեր Փոշոտ ճամփեզրի։ Մեքենայի պատուհանից այն կողմ առկայծող այս միապաղաղ տեսարանը ոչինչ չի նախագուշակում գաստրոնոմիական այս խելահեղության մասին, որը հանկարծ բացվում է ու 7 ավան մտնելով։ Մենք այստեղ հատուկ էինք գնում եւ իհարկե գիտեինք, թե ինչ տեղ է, բայց այս բոլոր անվերջ թվացող տնակները մանղալ խորովածանոց նրա արձապես ապշեցնում են։ Փորձեմ այնուամենայնիվ հաշվել, թե ու 7-ում քանի ճամփեզրյա ձեռնարկություն կա։ 1 2 3 4 5 32 33 100 101 102 103 104 126 չհաշված Սաշեն կան, որը փակ է։ Բայց այս թիվն էլ վաղն արդեն ճիշտ չի լինի, տեղական սրճարանների ճշգրիտ քանակը հանելուկ է ոչ միայն այցելուների համար։ Նախ մի բան ուտենք ճանապարհից հետո։ Բարև ձեզ, մեզ կկերակրեք։ Այո, խնդրեմ։ Սրճարանի անունը Լորի է, ի պատիվ Հայաստանի հյուսիսային մարզի, ծնունդով այստեղից են խորտկարանի տերերը Կարլենն ու Իդկին Գալինա։ Այստեղ ամեն ինչ բավականին զուսպ է, հյուրասրահ, որտեղ ընդունում են այցելուներին, սրահ, որտեղ վարարան է եւ փոքրիկ խոհանոց, որտեղ տերուտ իրականը շեֆ խոհարարն է, իսկ նրա սակավախոս տիկինը երևի մնացած ամենը։ Վերցնում ենք միսը, կտրեցինք։ Масло сюда давай. Масло. А, да сейчас. Сейчас поставим нагон. Դուք ինչ որքեր բաժանում եք դերերն այստեղ, ով է հրամաններ տվողը, ով է շեֆ խոհարարը։ Չէ, ես եմ տերը, բայց ինքն էստեղ է զբաղվում, իսկ ես խորովածով եմ զբաղվում։ Ну что, որ գործն արագ գլուխ կա։ Այցելուներից ինչ որ մեկը Կարլենին կոչել է Սոլյանկայի ու 7-յան արքա, հավանաբար տպավորվելով նրանց համեստ ճաշացանկի հենց այդ ուտեստով։ Այդ պատճառով էլ տանտերերին խնդրում ենք մեզ մատուցել ֆիրմայի նապուրը, եւ նրանք շխշխկացնում են ամանչամաններով, ինչ որ բաներ տեղավորելով, լցնելով ու ցանելով գազօջախին խորհրդավոր քլթքլթացող փոքրիկ թավայի մեջ։ Կանաչի դուր։ Աշնանը չորացած կանաչի է, իսկ ամրանն արդեն թարմ կանաչի կարելի է լցնել։ Կարունկ, պղպեղ, սխտոր, բոլոր համեմունքները կան այստեղ։ Եռացնիկ սարքենք։ Գազօջախի մոտ կանգնած Կարլենը նորից ու նորից կրկնում էր, որ ինքը ու 7-ի համարյա միակ պրոֆեսիոնալն է, որովհետև ժամանակին Հայաստանում խոհարարական տեխնիկում է ավարտել, ինչով շատ հպարտանում է եւ անգամ դիպլոմն է ցույց տալիս։ Ահա, կարդա։ Բայց այստեղ գրված է, որ մեխակինն է։ Դե, դա անձնագրով է, իսկ այսպես ինձ անվանում են։ Անձնագրով մեխակ կյանքում Կարլեն, 20 տարի առաջ նա եկավ ու 7 ու այդպես էլ մնաց այստեղ։ M5 մայրուղին նրան աշխատանք տվեց, բայց խլեց ոդկը։ Այն բեռնատարներից մեկը, որ ամեն օր հազարներով սլանում են կողքով, դուրս է թռել ճամփեզր ու Կարլենին հաշմանդամ դարձրել։ Բայց այդ գրեթե արդյունաբերական վնասվածքը նրան չստիպեց բիզնեսից երես թեքել։ Չէ՞ որ նրա հիմնական հաճախորդները վարորդներն են, դեպի նրանք էլ վերջին ժամանակները սկսել են խնայել տակ ճաշի հաշվին։ Այո, իհարկե պակասել է։ Հա, պակասում է, պակասում, պակասում։ Իսկ աշխատելը դեռ ձեռնտու է, այս ամենը դեռ պահելը։ Եթե ուր գնալ, գնալ հաց հավաքել, թե ինչ։ Օջախի մոտ զրուցելով Կարլենի հետ անցկացրինք 15 րոպե, ոչ ավելի, եւ դա բավարար էր ֆիրմային ուտեստի պատրաստման համար։ Վերջ, արդեն կարելի է։ Հյուրասրահում մեզ սեղանի շուրջ նստեցնելով Կարլենը ասեց հետաքրքրությամբ սպասում էր, թե իր պատրաստածի մասին ինչ կասեն մայրաքաղաքից եկած հյուրերը։ Հյուրասիրվեք։ Ճաշակին ընկեր չկա եւ ինձ Սոլյանկան ճիշտ ասած բոլորովին դուր չեկավ, թեպետ մենք հո հերուստահաղորդում չենք, որ անսպասելի գալիս է ստուգելու ու քամուն է տալիս խոհարարների փետուրները։ Եվ ընդհանրապես այստեղ ու 7-ում ուզես էլ սոված չես մնա։
Ուր ես դու իմ սեր, ում համար են վառվում աչքերդ, ում համար է բապախում սիրտը։ Ուշ երեկոն և տասը աստիճան սառնամանիքը նրա համար բոլորովին պատճառ չեն հրաժարվելու ճամփեզրի երգից, հարմոնը որպես առևտրի շարժիչ։ Այդ պատճառով էլ սրճարանի տեր հյուրին խոսուն կաշևարով, շիլաեփող ազգանունով ձեռքերը ծալած չի նստում ու սպասում հյուրերի, այլ նրանց էստի համեցեք է անում հենց ճանապարհին։ Յուրան անկեղծորեն խոստովանում է այնպիսի մրցակցության պայմաններում, ինչպիսին այստեղ, ու մյոտում է պետք է մյուսներից ավելի խորամանկ լինել ու ավելի բարձր ձայն ունենալ։ Այդ պատճառով էլ հյուր եկած մշտական հաճախորդը Յուրայի համար լավագույն ընկերոջպես է։ Ահա մեր մշտական հաճախորդը։ Դե հապա ասա, թե ինչպես ենք մենք այստեղ կերակրում։ Ահա նկարում են մեզ, ինտերնետում նայելու են։ Դե ասա մի, ինչպես է ամեն բան։ Հաճախորդի բերանից հնչած համով է կամ լավ է ամեն խոսքի համար, այն էլ մեր տեսախցիկի ներկայությամբ Յուրան երեխայի պես ուրախանում է, ինչպես ուրախանար բարի կախարդի հմայախոսություններից, որոնք նրան բիզնեսում հաջողություն են բերելու։ Որտեղից եք գալիս։ Մոսկվայից են գալիս։ Մոսկվայից։ Հերթափոխից եք, հա։ Որոշեցինք մի բան ուտել։ Նրանք հետևում են թողել մի քանի շաբաթ աշխատանքային հերթափոխ և 7 ժամ ճանապարհ, առջևում ճանապարհին անցկացնելի գիշերն է և հարազատ տունը։ Մենք հերթափոխից ենք։ Իսկ որտեղ եք աշխատում։ Մոսկվայում։ Մոսկվայում շինարարության վրա։ Չէ, աստված չանի, բենզատար մեքենայի վարորդներ ենք։ Ակուտեստը սեղանին է, հայտնվում է ոգելիցը և Յուրայի հարմոնը իսկ տեղին է։ Ավելի ուրախ։ Ավելի ուրախ։ Գողալեզու երգեր երևի չի կարելի։ Ինչու, ինչու չի կարելի, ինչ որ պետք չի կկտրեն։ Կտրելու առանձնապես բան էլ չկա, գողալեզու երկրից այստեղ Մորդովյան անվերջանալի զոնաների և ճամբարների եզրին մի բառ էլ չես դուրս գցի։ Յուրերի երաշտական պահանջմունքները բավարարելով Յուրան պատմում է մեզ իր մասին, չի խմում և չի ծխում, սպորտով է տարված, ընկերություն է անում բոքսի աշխարհի չեմպիոն Պովետկինի հետ, որը ժամանակ առ ժամանակ մտնում է այս սրճարան և անգամ ֆուտբոլային հանդիպումների մրցավարություն է անում։ Ռոժոկ, Ռավելով, Սարյակին, Պալակիրև, ահա, սա Կաշևարովն է։ Բայց ճակատագրի ինչ-որ անհավանական հեգնանքով սիրելի խաղը հանկարծ սկսեց սպառնալ սիրելի գործին, այստեղ ասում են, որ ֆուտբոլի աշխարհի առաջնության նախորդին, որը 2018 թվականի ամռանը Ռուսաստանում է լինելու, բոլոր նրանց ճամփեզրի խորտկարանները ուղակի հանելու են, որ չփչացնեն այստեղով անցնող արտասահմանյան հյուրերի առջև բացվող տեսարանները։ Ինչ կապ ունի առաջնությունը։ Թող իրենք այնտեղ իրենց համար խաղան, զվարճանան։ Մենք մեր մի կտոր հացի տերն ենք։ Իրենք իրենց։ Ճիշտ չի լինի, եթե այդպես անեն։ 3000 բնակչի հաշվով միայն մեկ խոշոր գործատու կա՝ տեղի փայտամշակման ֆաբրիկան, որտեղ ընկնելը այստեղի չափանիշներով ոչ վատ 15-ից 20000 ռուբլի աշխատավարձի պայմաններում բոլորովին էլ հեշտ բան չէ։ Բոլորին տեղը չի հերիքի։ Մոսկվա նույնպես հերթափոխով աշխատանքի են մեկնում ուժեղ երիտասարդ մարդիկ։ Այստեղ ով որտեղ ինչպես կհարմարվի, բայց մեծամասնությունը մի 5-ի վրա է։ Ասես Տեր Աստված է, ինչպես ասում են, մեզ տվել այս ճանապարհը։ Այս մայրուղու հաշվին շատ ընտանիքներ են ապրում։ Բացի հենց Յուրիից, նրա կնոջից ու աղջկանից, սրճարանում նաև վարձու աշխատողներ կան։ Նրանք իրենց ընտանիքների համար հացի փող են վաստակում, իսկ տիրոջ համար ժամանակ է մնում սիրելի հոբիով, աղավնիներ պահելով զբաղվելու։ Չորս տարեկան էի, երբ սկսեցի աղավնի պահել։ Հիմա արդեն 55-ն են։ Ոչ ոք չգիտի, թե ինչ կլինի ու մյոտի հետ, եթե այս սրճարանները այնուամենայնիվ որոշ են հանել, ամենայն հավանականությամբ այստեղ էլ կսկսի տիրել ռուսաստանյան ծայրագավառի համար սովորական ամայությունը։ Սակայն տեղի վարչակազմում ասում են, որ սրճարանների քանդման մասին ոչինչ չգիտեն։ Ավանի ղեկավարը ենթադրում է, որ պարզապես գործարարներն են այդպես իրար վախեցնում։ Նրանք իրարից շփվում են և որոշակի եզրահանգումների գալիս, որովհետև շատ մարդիկ աշխատանքը կկորցնեն։ Օլգա Դրոզդովան ավանի վարչակազմը ղեկավարում է արդեն 4 տարի, տեղի գործարարներին նա գովում է և ասում, որ նրան շնորհիվ ու մյոտը հայտնի է դարձել։ Տվյալ ծառայությունը շատ մեծ պահանջարկ է վայելում։ Գալիս են զոնաներից, գալիս են մոտակա ավաններից, որովհետև այստեղ իսկապես շատ համեղ է, հաճելի մարդիկ են, հաճելի շփում։
Զոնաներից հանուն հաճելի շփման գալիս են, իհարկե ոչ բանտարկյալները, այլ ղեկավարությունը եւ անձնակազմը։ Գալիս են իրենք մի բան ուտելու կամ հյուրասիրելու մայրաքաղաքից հյուրերին։ Ուղիղ հաստատություններն այստեղ ասես քաղաք կազմավորող ձեռնարկություններ լինեն։ Մարզում դրանք ընդհանուր առմամբ մի քանի տասնյակ են եւ զոնաների սպասարկումը աշխատանքով է ապահովում տեղի բնակչության զգալի մասին։ Թեպետ ու միոտը բացառություն է, սա նրանց սեփական գործն է, թեպետ եւ փողջի բերում ավանի գանձարան։ Հարկերը մեզ մոտ չեն գալիս բացարձակ, դրանք գնում են շրջանային բյուջե, դաշնային բյուջե, բայց նրանք մեզ օգնում են ոչ թե հարկերի հաշվին, այլ այն բանին, որ այնտեղ աշխատում են շատ լավ մարդիկ։ Վարչակազմի ղեկավարը ռազմավարական գաղտնիք է բացում մեզ համար։ Ըստ փաստաթղթերի, Ավանո Մարակ Սննդի 147 ձեռնարկություն կա, թեպետ նախկինում մի քանի անգամ ավելին կար։ Ճգնաժամի պատճառով գրեթե ամեն օր սրճարաններ են փակվում։ Գիշեր թե ցերեկ ու միոտում ծխում են մանղալ կրակարանները։ Խորոված միսիր բոլոր տեսակներով պատրաստում են յուրաքանչյուր սրճարանում, և խորովածի համար ածուխը միշտ պետք է պատրաստ լինի։ Այդ պատճառով ու միոտում ամեն ամիս վառում են հազարավոր խորանարդ մետր վառելափայտ։ Լավ է, երբ կան օգնականներ, և կարևոր չէ, որ դեռ փոքր են, չէ՞ որ այս գործի յուրահատկությունները նրանք մորկաթի հետ են ստացել։ Երեխաները միշտ մեզ հետ են, փոքրներ ծնվել, կես տարեկան էր և ահա նա մշտապես այստեղ մեզ հետ էր։ Այստեղ նրա սայլակն էր, Մարինան կրծքով կերակրում էր սայլակում, այնտեղ հաճախորդներն էին, լավ է, միջնորմ կար փոքրիկ։ Նա վազում էր, այնտեղ ուտելիք էր պատրաստում, ես խորոված էի անում ու այսպես, ահա, ու երկու երեխաները մշտապես, հա, շատ ծանր էր։ Հիմա փոքրիկ Արսենը և նրա ավագ եղբայր Արմանը ակնհայտ հաճույքով օգնում են ծնողներին, օրինակ կոկիկ ծալում են անձեռոցիկներն ու դասավորում սեղաններին։ Այս ոչ բարդ, բայց ժամանակատարձ զբաղմունքը նրանց ծնողներին հնարավորություն տվեց խնայել 40 րոպե թանկարժեք աշխատաժամանակ, որը խոհանոցում միշտ չի հերիքում։ Տուր էստեղ աղնու իմ համեմունքները։ Տիգրան ու նրա կին Մարինան ամեն ինչ ստիպված են իրենք անել, ասում են, որ այդպես էլ չկարողացան օգնականներ գտնել։ Պարզվում է, այս վայրերում աշխատուժի մեծ դեֆիցիտ կա։ Շատերն իհարկե այն, որ խմում են, դա էլ կա, երիտասարդությունը գնում է, շատ մեծ խնդիր։ Փող ստանալ ուզում են, բայց այ աշխատել ոնց որ հարկն է, չեն ուզում։ Ժողովուրդը ծուլացել է, հիմա ոչ ոք աշխատել չի ուզում, բոլորն ուզում են տնտեսագետ դառնալ, իրավաբան։ Զոդող է պետք, զոդող չկա։ Իրենց սրճարանն ու միոտում բացել են 6 տարի առաջ, երբ մերս մոսկովյան գոտուց տեղափոխվեցին այստեղ, Տիգրանի հոր մոտ։ Այս բիզնեսը սկսել է հարյուրավոր համանման հաստատությունների շրջապատում խելահեղություն էր թվում։ Բացի դրանից, ու միոտի ոչ բոլոր տեղաբնիկներն էին ուրախ նրանց հայտնվելով։ Սկզբում, երբ դեռ նոր էինք սկսել դասավորվել, այս ու այն կողմից ինչ ասես չէին ասում, իբր ինչի եք եկել էստեղ։ Եկել լցվել։ Հա, եկել լցվել։ Այնքան վիրավորական է։ Չէ, դե դա ոնց որ մինչև հիմա մնում է և միշտ կլինի։ Դե գուցե ոչ դեմքին, բայց հետևից։ Դրամարկղի հետևում լուսանկար եմ նկատում, դրանում սրճարանի տերերը գրկված են իրենց հանրահայտ հայտենակցի, Մորդովիայի պատվավոր քաղաքացի Ժերար Դեպարդիեի հետ, որին նրանց վիճակվել էր հյուրասիրել։ Զանգեցին, որ ինչ-որ հյուր է գալիս, պետք է սեղան բացել։ Դե գնացինք կնոջս հետ, սեղան գցեցինք, ամեն ինչ սիրում, տեղը տեղին արեցինք։ Դուր եկավ իրեն։ Հա, շատ դուր եկավ, մանավանդ հայկական 25 տարեկան կոնյակը։ Ինչ հայրը խորոված է անում, իսկ մայրիկը խարչո է եփում, երեխաները տնային աշխատանքներն են անում։ Առաջին դասարանցի Արսենին հանձնարարել են վայելչագրություն ռուսերենից եւ օրինակներ մաթեմատիկայից։ Իսկ ահա ավագ եղբոր խնդիրն ավելի բարդ է՝ պատմվածք կարդալ տեղական մոգշաներենով։ Դասերն անելով նրանք իրենք են իրենց համար սեղան գցում։ Ախր ծնողները դեռ ինչ-որ տեղ խոհանոցի ներքում են, իսկ խորովածն արդեն այստեղ է։ Դե հայրիկն ինքը հաճախ այցելուների համար է սարքում։ Մեզ համար շաբաթը 1, 2 շաբաթը 1, չէ, մի 5, չէ, դե 2 շաբաթում մի 2 անգամ, 5 շաբաթում, ընդհանրապես հազվադեպ է տալիս։ Իսկ ուզեիր ամեն օր ուտել։ Ահա։ Երբ և ինչպես ու միոտը դարձավ խորովածաքաղաք, ոչ ոք արդեն չի հիշում։ Հայտնի է միայն, որ դա տեղի է ունեցել 90-ականների առաջին կեսին, երբ այստեղ, ինչպես և ողջ երկրում, վիճակը վատ էր, թե աշխատանքի, թե փողի առումով։ Ասում են, տեղացիներից ինչ-որ մեկը խորոված էր անում տան մոտ, իսկ այդտեղով անցնող քաղցած վարորդը խնդրել է մի բաժին վաճառել իրեն։ Փոխարենը հիմա երկրում երևի չես գտնի Բեռնատարի մի վարորդի, որը չիմանար ու միոտի մասին։
Ալեքսանդրը ճանապարհին է արդեն մի քանի ժամ, ոչ սովորական բերը փոխադրում։ Այնտեղ հետևում կցասայլում մի քանի տասնյակով է մերս մոսկովյան ֆերմերների համար։ Հիմա ախր երեխաները քիչ են կով տեսնում, կանգնեցնում են, լուսանկարում, նայում։ Առջևում դեռ 7 ու ժամվա ճանապարհ է, այնպես որ ումյոտում նա կանգի առնում հմայիչ տիկնանց մոտ։ Բեռնատարի ամեն վարորդ ու մյոտում իր սիրելի սրճարանն ունի տարիներով փորձված խոհանոցով։ Նրանք իմ տղաներն են, իմ լավ տղաները, ես իրենց բոլորին եմ սիրում։ Նրանք բոլորն ինձ Տանյա Մուրակույր են ասում։ Հարցրու, ինչպես են այնց ասում։ Տանյա Մուրակույր։ Պատյանա Արեշինյան ու Մյոտյան հասարակական սննդի վետերաններից է։ Այս սրճարանն աշխատեցնում է արդեն 20 տարուց ավելի։ Սկզբում ասում է միայն խորովածանոց էր, իսկ հետո գործն առաջ գնաց։ Եվ ահա սա արդեն իսկական սրճարան է խոհանոցով ու վարձու աշխատակազմով։ Գուլյան ինձ մոտ է աշխատում 7 տարի, Լինան արդեն 5 տարի, աղջիկներս միշտ մաքուր են, լավը, խնամված։ Մենք աշխատանքի չենք վերցնում այնպիսիներին, որ ահա ասենք քարփեցող են։ Քանի որ կոլեկտիվը կանացի էր ստացվել, Տատյանան ուզում էր անգամ սրճարան անվանել հմայիչ տիկնանց մոտ կանանցից հեռու, բայց հետո որոշեց իր հաստատության համբավը հարվածի տակ չդնել, առավել ևս, որ իրենց մասին առանց այն էլ ինչ ասես խոսում են։ Այստեղ վատ բաներով չեն զբաղվում, ինչպես ասում են, վայ ահա շներ, դա ճիշտ չէ։ Իսկ ինչ կա շների հետ։ Դե իբր մենք շներին մորթում ենք եփում։ Շների։ Դե հա, այդպիսի բան այստեղ երբեք չի եղել, երբեք։ Շներից ուտելիք պատրաստելու մասին լուրերը պատահական չեն եւ կապված են տեղական սրճարաններից մեկի հետ, որտեղ մենք անպայման դեռ կմտնենք։ Բայց այստեղ ընտանի սիրեցյալներից կերակրի պատրաստման հետքեր բարեբախտաբար չեն հայտնաբերվել եւ այցելուներն էլ կարծես գոհ են։ Այդպես նրանք եւ կաշխատեին ու կաշխատեին կհոգային իրենց ընտանիքների հոգսերը, բայց այդ պատմությունը ֆուտբոլի աշխարհի առաջնությունից առաջ ճամփեզրյա սրճարանների քանդման մասին ոչ մի կերպ հանգիստ չի տալիս։ Մենք ազնվորեն զգուշացրինք սրճարանի տիրուհուն, որ իր ուղերձի հասցեատերը դժվար թե նրան լցի, բայց Տանյա Մորակույրը որոշեց այնուամենայնիվ փորձել։ Ես ահա ուզում եմ խնդրել Վլադիմիր Վլադիմիրովիչ Պուտինին եւ բոլորին, որ մեզ չհանեն։ Ուղակի թողնեն ապրենք, եթե մենք հիմա գնանք այստեղից, ավանը կմեռնի։ Իսկ առայժմ ու մյոտում կյանքը երում է, կանգ են առնում ու անցնում մեքենաները, ճամփեզրին ծխում են հարյուրավոր խորովածանոցները։ Հաստատություններից մեկում հանգուցալի են վերջին հրաժեշտը տալիս, մի ուրիշում ծննդյան տոն նշում։ Օջախ սրճարանում ուրախություն է տիրում Կատյան շրջկենտրոնի նախնին ղեկավարի թորնիկը 18 տարեկան է դառնում։ Ընտանիքն ապրում է հարևան Զուբովայա Պոլյանայում, ավան, որի ղեկավարը պապիկն էր, իսկ տոնը միևնույն է այստեղ են կազմակերպում մեզ ճանապարհին։ Հարցնում ենք ընտանիքի գլխավորին, ինչու իրենց մոտ հայրենի ավանում չեն զվարճանում, ասում է այստեղ ավելի ուրախ է։ Նախկին ղեկավար նահաճույքով հիշում է, որ հատկապես իր օրոք է ծնունդ առել ու Մյոտյան այս ֆիրմային բիզնեսը, իսկ հիմա եւ ինքն է ուտում եւ ուրիշներին տալիս։ Բարորդը պետք է մի տեղ մի կտոր հաց ուտի, ջուր խմի, մի բան ուտի։ Իրականում սա ահռելի մեծ սննդատու լավ համալիր է բարորդների համար, եւ ես կարծում եմ, որ դա ճիշտ է։ Ճանապարհամերձ խորտկարանի համար այստեղ հարուստ ընտրություն է՝ մսային եւ ձկնային ուտեստներ, ամենաբազմազան նախուտեստներ, քաղցրավենիք, թվում է մի քիչ էլ ու սեղանը կփլվիս են ընդամթերքի ծանրությունից, բայց տանտիրուհին էլի ու էլի է բերում։ Բարի աղոժակ։ Մարինեն եւ տերն է եւ խոհարարը եւ մատուցողը։ Այդի երեք երեխաների մայր, նա մենակ է կառավարում այս սրճարանը։ Ուղղակի զարմանալի է, թե ինչպես է ամեն ինչ հասցնում եւ պատրաստել եւ հետեւել բանկետին եւ մեզ հետ զրուցել։ Դրսում գովազդային վահանակին հանդուգնգրություն է, խորովածի չեմպիոն։ Մրցաշարեր իհարկե չեն անցկացրել, բայց կարծես թե ումյոտում այս կոչումը ոչ ոք առանձնապես չի էլ վիճարկում։ Դուք խորովածն ու լուրանել եք ինքներդ պատրաստում։ Այո, այո, ամբողջովին։ Սովորաբար համարվում է, որ դա ավելի շատ տղամարդու գործ է։ Դրա համար էլ իմը կոչվում է խորովածի չեմպիոն։ Ինչ հարևան սենյակում ողջ թափով ընթանում էր զվարճանքը, Մարինեն հասցրեց մեզ էլ կերակրել իր չեմպիոնական խորովածով։ Սա էլ հենց ձեր ֆիրմային խորովածն է։ Այո, Լունա Քաբաբ։
Որի չեմպիոն եք դուք այստեղ օմիոտում, այո՞։ Այո, սա ամենագլխավոր լուլան է։ Շատ շնորհակալություն։ Բարի ախորժակ։ Այն իսկապես պարզվեց լավն էր, թեպետ հանուն արդարության պետք է ասել, որ Մարինեի չեմպիոնությունը մենք չենք կարող հաստատել, քանի որ դրա համար հարկ կլիներ փորձել 150 բաժին ու միոտյան բոլոր սրճարաններում, իսկ դա հավանաբար անհնար է։ Ումյոտի գաստրոնոմիական բազմազանության ֆոնին տեղական հաստատություններից մեկը բոլոր իմաստներով առանձնանում է. Samsung հեռուստացույցներ ու հեռախոսներ չեն, այլ լապշա ու աղցան։ Սա կորեական տնական լապշա է։ Ուքսի։ Հաճախորդն է պատվիրել։ Լուիզա Ֆեոֆանովնա Պակը ումյոտի տեսաժանիկներից է։ 20 տարի առաջ նա պատահաբար այստեղ է եկել Տաշկենտից, որտեղ ծնվել եւ կյանքի կեսն աշխատել է որպես ալպինիստ մարզիչ։ Եթե երկրում այս խառնաշփոթը չլիներ, ես գուցե մինչև այժմ լեռներ բարձրանայի։ Արդեն 71 տարեկան եմ, բայց այնուամենայնիվ հեշտությամբ կմագլցեի։ Նա գերազանց ֆիզիկական վիճակում է, ամեն առավոտ դրսում մարմնամարզություն է անում եւ սրճարանի փոխարեն ասում է մեծ հաճույքով այստեղ առողջարարական կենտրոն կբացեր, բայց դեռ Ռուսաստանում շատ ավելի մեծ հոժարակամությամբ ուտում են, քան բուժվում։ Էդ ի՞նչ եք լցնում։ Բոված կունջուտ, լավ համ է տալիս։ Լուրերն այն մասին, թե իբր ումյոտում շներից կերակուր են պատրաստում, հենց նրա պատճառով են հայտնվել։ Իբրև եթե կորյացի է, ուրեմն անպայման պետք է շներից ուտելիք սարքի։ Լուիզա Պակն այդ խոսակցությունների վրա վաղուց արդեն ուշադրություն չի դարձնում։ Իմացող մարդիկ նրա խոհանոցը սիրում ու գնահատում։ Այո, ես ինքս Միջին Ասիայից եմ։ Ապրել եք այնտեղ, այո։ Այո, այնտեղ շատ-շատ կորեացիներ կան, դրա համար էլ սովոր եմ մի տեսակ այդ խոհանոցին։ Ինձ խորովածը դուր չի գալիս։ Դե, այնպես, ինչպես սարքում են, դուր չի գալիս։ Իսկ կորեական խոհանոցը շատ համով, սովոր խոհանոց է։ Դաստուգելու միակ միջոցը անձամբ փորձելն է, եւ Լուիզա Պակը ցույց է տալիս, թե ինչպես է պետք ուտել իր եփածը։ Ահա, ամեն ինչ խառնեք 3 պատարակաղով։ Այսպես։ Իսկ այսա պահեք, այ այսպես, ափին։ Ուրեմն, այ այսպես, այո։ Այո, թե չէ հիմա կթափեք ձեզ վրա, նորմալ է։ Հա, նորմալնա։ Նույնն է, թե Կորեայում կլինեի։ Չնայած տարիքին նա ամեն ինչ անձամբ է անում, որովհետև օգնող չկա։ Այստեղ Մորդովյան ծայրագավառի փոքրիկ սրճարանում բացահայտվում է համառուսաստանյան պարադոքսը. աշխատանք կա, աշխատող չկա։ Ես չեմ գտնի ոչ մի աշխատող, ես կարող եմ նույնիսկ կեսը, նույնիսկ կիսովի, չեն գալիս, չեն ուզում աշխատել։ Իսկ ինչու, որն է խնդիրը։ Իսկ ինչպես պետք է մեր գերագույն իշխանությունը ամբողջ երկիրը կառավարի, եթե ես այս փոքրիկ խոհանոցից գլուխ չեմ հանում։ Պատկերացնու՞մ եք, դա անհնար է։ Իսկ մարդկանց շատ փող տվեք, եթե նա չի ուզում աշխատել, նա չի աշխատի, ինչքան էլ որ տակ։ Ով է մեղավոր և ինչ է պետք անել, չգիտի նույնիսկ ամենագետ Լուիզա Պակը, այլապես վաղուց օգնական գտած կլիներ։ Բայց եթե անցնես ումյոտի մոտով ու չիմանաս փոքր ձեռնարկատիրության այս բոլոր փոքրիկ գաղտնիքները, կթվա թե այստեղ ապրում են շատ աշխատասեր մարդիկ, այլապես այս ավանի կողնակները լեփլեցուն չէին լինի մեքենաներով, այլ կլինեին ամայի ու փոշոտ, ինչպես ռուսաստանյան, այլ ճամփեզրերը։